Դուք Ռուսաստանի կարևորությունը Հայաստանի անվտանգության հետ կապված շատ ընդգծեցիք։ Ինչ է ասում իշխանությունը։ Ասում է՝ Ռուսաստանը Հայաստանում հիբրիդային պատերազմ է սկսել։ Ասում է, որ Ռուսաստանը մեզ մենակ է թողել Ադրբեջանի հետ ագրեսիայի դեմ։ Ավելին, ասում է, երբ որ մենք հայ-ադրբեջանական հարաբերությունների հետ կապված հարցեր ենք նրանք ու միջնորդի հետ կապված, մեզ հակադարձում են, արդյոք Ռուսաստանը չեզոք միջնորդ է, ընդգծելով, որ դա ավելի շատ Ադրբեջանի ձեռնտու տարբերակ է, որովհետև Ռուսաստանը կարող է Ադրբեջանի դիրքերից հանդես գալ։ Եթե Հայաստանում այսպիսի ընկալում կա Ռուսաստանի հետ կապված, երբ որ ասում եք հարաբերություններ վերականգնել, ինչպես եք պատկերացնում այդ հարաբերությունների ստեղծումը, այսինքն, երբ որ Ռուսաստանը, իմիջիայլոց հիշեցնեմ, վերջերս Ազգային ժողովի նախագահը ասում էր, որ նոյեմբերի 9-ին նա Ռուսաստանում էր եւ գնացել էր, ընկել էր նրանց ոտքերը, որպեսզի կանգնեցնեն պատերազմը, բայց չկանգնեցրին։ Այսինքն, երբ որ կա այս ամեն ինչը, այս ամեն ինչով հանդերձ, դուք ինչպես եք պատկերացնում այդ հարաբերությունների վերակառուցումը։ Այսինքն, արդյոք Ռուսաստանը այս ամենից հետո նախ այնպես կվերաբերվի Հայաստան, ինչպես դուք եք նշում, եւ արդյոք Հայաստանում նաեւ հանրության տեսանկյունից կլինեն արդեն այնպիսի տրամադրություններ, որ Ռուսաստանի հետ հարաբերությունները ավելի առաջնային կհամարվեն, քան, օրինակ, ինչպես Եվրոպայի հետ կապված։ Դուք սկսել եք մի թեզից, որպես դա ճշմարտություն, ասում եք Ռուսաստանը մեզ չպաշտպանեց, Ես փոխանցում եմ իշխանությանը տեսակետները։ Ուրեմն իշխանության թեզը, այսպես կոպիտ ասած, եւ այդ սխալ թեզի վրա արդեն կառուցվում է հարց։ Սա շատ պարզ հնարք եմ ես տեսնում սրա մեջ։ Այդ ոնց եղավ, որ Ռուսաստանը 91 թվից մինչև 23 թիվը կամ 23 թիվը որպես գործընկեր լավն էր, հետո հանկարծ վատացավ։ Ես այդպիսի պրետենզիա, 10 տարի նախագահ եմ եղել, ես չեմ կարող այդպիսի պրետենզիա։ Ինչ լուրջ հարց եղել է, մենք քննարկել ենք եւ ամեն մեկը իր մասով 100%-ով կատարել ենք։ Նաեւ մեր անվտանգային հարցերի հետ կապված։ Բայց հիմնական սպառազինության ծավալը եւ այլ եւ այլ չեմ ուզում նույնիսկ դրա մեջ մտնել։ Ինչ պայմանավորում ենք 100%-ով արվում ենք։ Հիմա էս ինչ փոխվեց մի օրում, չի փոխվեց։ Կամ 20 թվականի պատերազմը ով էր կանգնեցրել։ Մի հատ հասկանաք ում միջնորդությունն է։ Ես գիտեմ ինչ դժվարությամբ են դա արվել։ Հոկտեմբերի 18-ին 20 թվականին ով էր առաջարկել, ով էր կանգնեցնում, մենք հրաժարվեցինք, չէ՞։ Մենք շատ հստակ մեր Հայաստանի վարչապետը ասեց, չէ, կկռվենք, չենք կարող։ Որ իրեն դավաճան չասեն։ Դա էլ են գցում ռուսի գրպանը, դե լավ, հերիք ենք։ Այդ աստիճանի մենք բան չպետք է, այդ մանիպուլյացիա ենթարկվելու, ուղղակի ոչ արդար է։ Ну, բացի արդարությունից, միգուցե քաղաքականության մեջ արդարություն բառը այդքան լավ չի, բայց ոչ արդար է, ոչ էլ համապատասխանում է իրականությանը։ Խի ամեն ինչը փոխվեց։ Որովհետև մենք համարել ենք, որ Ռուսաստանը 2000 խաղաղապահ ունի Ղարաբաղում, այն դու, այն Ղարաբաղը, այն Ադրբեջանը։ Գնացեք իրար հետ ոնց ուզում եք, պայմանավորենք, ես ձեռքերս լվանում եմ, ես ստանում եմ աշխարհաքաղաքական խաղերի ազատություն, ինչ ուզում անում եմ։ То есть սա չի կարող անհետևանք չլինի։ Ռուսաստանն էլ այդ պարագայում պետք է մտածի։ Էս Հայաստանը ոնց որ ուրիշ տեղ է գնում, մեր գործընկերը չի, մենք փորձենք Ադրբեջանի հետ մեր հարաբերությունները ավելի խորացնենք, որ այս տարածաշրջանում մեր ներկայությունը չկորցնենք։ Այս շատ բնական, այսպես ասենք, ազգային իրենց պետական շահերից բխող քայլեր են անում։ Մեզ դուր չի գալիս։ Մենք էմոցիոնալ սկսում ենք բանանալ, մենք ասում ենք, մենք ինքներս մեզ չենք նայում, ասում ենք, լավ, պատճառահետևանքային կապը ո՞րն է։ Սկզբից ինչ ա եղել, հետո ինչ ա եղել։ Հիմա ստեղ ավելի շատ ոչ թե ճշմարտության հարց, ավելի շատ իրենք կեղծ թեզ են առաջ բերում եւ ամբողջ քարոզչա մեքենան փորձում են այդ ուղղությամբ աշխատացնել։ Հիմնական նպատակը Ռուսաստանի նկատմամբ սերմանել անվստահություն, հակառուսական տրամադրություններ զարգացնել այստեղ։ Հիմա դա ո՞ւմ ա պետք այսօր։ Մենք տեսնում ենք, չէ՞, որ աշխարհով մեկ փորձում են դա անել ու հաջողության չեն հասնում։ Դե ասում են ՀԱՊԿ-ը չեկավ մեզ օգնության, Ռուսաստանը դիրքորոշում չհայտնեց, որ օկուպացրեցին մեր տարածքները։ Այ, ՀԱՊԿ-ի նկատմամբ ես վերաբերմունքը նաև հրապարակային էի ասել։ ՀԱՊԿ-ի երկրների հետ, բոլորի հետ Ադրբեջանի հարաբերությունները ավելի լավն են, քան Հայաստան։ ՀԱՊԿ-ով չի, որ մենք պետք է այդ հարցը լուծեինք։ Մենք հայ-ռուսական հարաբերությունների շնորհիվ պետք է այդ հարցերի լուծումը տայինք։ Էստոնիայից այսօր շատ խոսացինք։ Էստոնիան 1 միլիոնանոց երկիր է, 1 միլիոն 200 հազար։ ՆԱՏՕ-ի անդամ։ Բայց պարզ չէ, որ ՆԱՏՕ-ի ողնաշարը Միացյալ Նահանգներն են։ Ուղղակի ողնաշարն է։ Եւ եթե անվտանգային հարցեր կա, Էստոնիան չի գնում Լատվիայի հետ քննարկի կամ ֆինների հետ։ Էստոնիան այդ հարցը պետք է քննարկի Միացյալ Նահանգների հետ։ Եւ որոշիչ ձայնը եւ ասենց որոշումը կայացնող լինի, այո, Միացյալ Նահանգները։ Հիմա երբ ՀԱՊԿ եք ասում, ասենց միանգամից այդ Լուկաշենկոյի պատկերն են կապվում ՀԱՊԿ-ի հետ, ՀԱՊԿ-ը մեզ չօգնեց։ Դու ՀԱՊԿ-ի ողնաշար երկիրը, երկրի հետ դու այդ հարաբերությունները փչացնում ես, հետո ասում ես ՀԱՊԿ-ը խի չօգնեց։ Խի պիտի օգնի։ Դու ինքդ ասում ես, ես սարի համար ես չեմ կռվելու։ Դեպքը պատահեց այդ սահմանի վերաբերյալ, ասում ես ՀԱՊԿ-ը ինձ չօգնեց։ ՀԱՊԿ-ը օգնելու համար ամենայն դեպս պրոցեդուրա պետք է լիներ եւ 1-2 ամիս պիտի տևեր։ Հիմա դու պիտի մի 2 ամիս կռվեիր, որ նույնիսկ այդ սաղ պրոցեդուրայով հասնեին ինչ-որ մի բան անել։ Դու եթե քո հողի համար չես կռվում, ոչ մեկը քո համար չի կռվել։ Պատճառները առաջ հերթին պետք է փնտրել այս։ Դա, պարոն Քոչարյան, Ռուսաստանը որևէ կերպ այս ամբողջ իրավիճակում մեղքի բաժին չունի։ Մեղքի բաժին, գիտեք, երևի կարող է Ռուսաստանը ինչ ասել։ Ասել դե լավ, ընդ ինչ որ հիմարություններ են անում, օրինակ, իշխանությունները։ Բայց քանի որ հայ ժողովուրդը մեր բարեկամ ժողովուրդն է, արի այդ հիմարություններին չնայենք, մենք ինչ որ մի բան անենք։ Մենք սա ենք ակնկալում Ռուսաստանից։ Միջպետական հարաբերությունները այդպես չեն աշխատում Ռուսան։ Չեն աշխատում այդպես։ Ուրեմն մենք ասենց նեղված ինչ որ կողմի բան ենք, կեցվածք ենք ընդունել, մինչդեռ այդ նեղված կողմի կեցվածքը պետք է ընդուներ Ռուսաստանը Պրահայում ստորագրած փաստաթղթից հետո։ Որովհետև միջնորդական դերը Ռուսաստանի զրոյացրել ենք։ Զրոյացրել ենք, հետո ասում ենք, արի դու ոչ թե միջնորդ եղիր։ Դու ես զրոյացնում եմ քո միջնորդական դերը, բայց դու միջնորդ եղիր Ղարաբաղի հարցով, Ղարաբաղի ու Ադրբեջանի միջև։ Այդպիսի մանդատ Ռուսաստանը չունի։ Ժամանակին ԵԱԿ-ի մանդատը, այդ ԵԱԿ-ի մանդատը ուրիշ մանդատ։ Հիմա այդքանը պետք է բացատրել, պետք է մարդկանց հետ խոսել։